Շնորհակալություն Վահագն Հայրապետյանին կրկին մեզ տեղափոխելու համար եւ լավ տեղ էր։ Այո։ Հետ եկանք, վերադարձել ենք, որովհետեւ ինչի համար ենք մնում։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել այդ հարգելի տիկնակեր։ Պարոնայք, շարունակում ենք եթերը, պետք է հիմա սիրով ողջունենք մեր հաջորդ հյուրերին, բանն այն է, որ ամսի 16-ին Երևան Սքեյթ Պարկում տեղի կունենա Հայաստանում առաջին մրցումը սքեյթբորդինգի եւ մեր տաղավարում են սքեյթբորդինգի հայ ֆեդերացիայի նախագահ Էմիլ Սարդարյանը, սքեյթբորդինգի ֆեդերացիայի փոխնախագահ Շիրազ Խաչատրյանը եւ Գորդն Ալբանդյանը, ով սքեյթեր է, սքեյթ քշող է եւ մասնակցելու է մրցմանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Վերջին շրջանում, քանի որ մենք արդեն Երևանում ունենք պարկ, մինչև կանցնենք մրցույթին, հա, ուրախալի է տեսնել հատկապես ավելի կրտսեր երեխաների, ովքեր սքեյթ են վարում թե քշում, որն է ավելի ճիշտ։ Բանը հարցել։ Քշել։ Սքեյթ են քշում։ Եվ ծնողների սկզբնական այդ մտավախությունները ձեզ միանում են, դրանից հետո է անցնում, որ կարող են վնասվածքներ ստանալ, կարող են ինչ-որ խնդիրներ լինել, թե միանգամից այսպես վստահում են երեխաներին, տալիս են սքեյթ եւ ասում են՝ դե գնա ազատությունը վայելելու։ Չէ, միանգամից ազատությունը չեն տալիս, բայց մի քիչ ինչ-որ երբ որ հարցնում են, ասենք, կարելի է մենակ սկսել։ Ինչ որ խորհուրդ տալուց հետո արդեն սկսում են թեկուզ մենակ սկսում են վարելը։ Ինչ է պետք սկսելու համար, բացի ցանկությունից եւ սքեյթից։ Ու մեծամասամբ ես հարցին պատասխանում եմ փիլիսոփայական կերպով, ցանկություն, սեր եւ այլ եւ այլ, հետաքրքրություն գոնե։ Հետաքրքրություն, թե դա ինչա, ոնց է մարդը իրան պահում սքեյթի վրա առանց ընկնել։ Ունեն հետաքրքրությունը պետք է դրթի մարդուն, որպեսզի փորձի կամ կողքից տենա ինչ-որ մի բաներ, հնարակներ, որ կատարում են, ուզենան փորձի, ուսումնասիրի, թե դա որքանով է իրանը կամ իրանը չի։ Այդտեղից արդեն բարձ կարող դառնա։ Գորի մոտ ինչպես ստացվեց սքեյթի վրա կանգնելը եւ հետագայում զարգացնել այդ ամենը։ Ճիշտ ասած, ես էլ եմ սկսել փոքր տարիքից, շատ փոքր, անգամ չեմ էլ հիշում արդեն, բայց պրոֆեսիոնալ որ զբաղվում եմ, արդեն կլինի մոտ 12 տարի։ Ու սկզբից բարձա ոնց որ մնացածի մոտ բարդություններ շատ է լինում, այսինքն այդ սկզբնական շրջանը ավելի միջ դժվար է, քանի թե որ արդեն հետո սկսում ես արդեն հմտանալ, ու ինձ թվում է ամենա այդ բարդը սկզբի շրջանն է, երբ որ այդ անցնում ես, արդեն սկսում ես լիովին հաճույք ստանալ այդ ամեն ինչից։ Առաջարկում եմ շատ բոբոջ չդարձնել սքեյթբորդ քշել, ինչպես հեծանիվից կարող են ընկնել, այդպես էլ սքեյթից կարող են ընկնել, ոչ մի էական ու մեծ տարբերություն չկա։ Եվ կա նմանատիպ կարծիք, որ ընդհանրապես սպորտը ոչ միայն առողջ ապրելու կամ մարզիկներ դառնալու համար, այլ նաև կոփում է քո միտքը, քո հոգին եւ մարդիկ սկսում են փոքր այլ կերպ, ավելի նպատակասլաց օրինակ դառնալ։ Այս մարզաձևը, այդ մարզաձևերից է եւ ինչ է փոխում։ Ինձ թվում է ամենա հենց այդ ձեր ասած այդ մարզաձևերից մեկն է սքեյթբորդինգը, որտեղ ինքը թողում է քո կրեատիվությունը զարգանա, այսինքն դու որոշես թե ինչ ես ուզում անես, որ կողմով զարգանաս, այսինքն բազմակողմանի է, էլի, այտենց կոնկրետ մի բան չի մնացած սպորտերի նման, որ չգիտեմ, պիտի գնդակը ինչ որ տեղ հասնի կամ բան, ավելի լայնամասշտաբ ստեղծագործելու հնարավորություն է տալիս։ Ընտրության հարցում ազատ եք լրիվ, հա, լրիվ ազատ։ Հնարքներ եւ այլն։ Շիրազ, լավ, խոսենք մրցումից, առաջին մրցումն է կազմակերպվում սքեյթբորդինգի, ինչը տեղ ունենալու, ինչպես է անցնելու, ովքեր են մասնակիցները։ Մրցույթի անունը UVN Flat Battle, այսինքն Երևան Flat Battle, այսպես էս թարգմանենք, հենց նա Երևան բառը։ Մրցույթը այսպես է կանոնները, այսինքն սքեյթերները, երկու սքեյթեր են իրար դեմ դուրս գալիս, 8 մասնակից են լինելու, երկու սքեյթեր են իրար դեմ դուրս գալու ու մեկը պետք է հնարք սակաստա, իսկ այն հակառակորդը պետք է կրկնի։ Ով որ չի կարողանում կրկնի, նա դառնում է S, այսինքն միջև skateboard, այսինքն միջև SKAE, ով որ դառնում է skate, նա արդեն պարտվում է, ու այդպես տենց կիսաեզրափակիչ միջև եզրափակիչ շատ տարածված խաղ է աշխարհում, եկ ու սքեյթ աշխարհում ինքը շատ պոպուլյար է։ Այսինքն մեկը պետք է հնարք անի, մյուսը պետք է նույն հնարքը կրկնի։ Հարթ մակերեսում է լինում խաղը, այսինքն ոդկը պետք է գետին չկպնի, ձեռքով պետք է սքեյթին չհպվի, ու հնարքները պետք է լինեն ընթացքից արագության տակ։ Ու մասնակիցների մեջ կա նաև ամերիկացի Լենդոն Բուրկը, կա նաև Ռուսաստանի ներկայացուցիչ Պաշա Լարինը,
հայրել կամ բնականաբար, ու այդպես հետաքրքիր բան։ Կարելի ասել միջազգային, միջազգային, այո, քանի որ ունենք եւ ամերիկացի եւ ռուսաստանի ներկայացուցիչ, բայց դուք չեք մասնակցում, որովհետեւ ինչու՞։ Կազմակերպում ենք։ Տարօրինակ կներ դուք մասնակցեիք։ Ովքեր են գնահատել, այսինքն լինելու է ժյուրի, թե հանդիսատեսն է հենց այդ պահին լինելու գնահատողը։ Լինելու է մրցավար, հենց Էմիլ Սարդարյան, մրցավարական փորձով արդեն Ռուսաստանից փորձը ձեռք բերած, ինքնա վարելու ու նաև մեկ աղջիկ իր հետ օգնական։ Այդպես։ Արդեն 8 մասնակիցները ընտրված են։ Իսկ ինչպես են դիմել, ինչպես են նրանք հենց ընտրվել, արդյոք ինչ որ շրջան անցել է կամ տեսել եք նրանց սքեյթ քշելը եւ արդյունքում է որոշվել, որ հենց նրանք են մասնակցելու այս մրցույթին։ Ընտրվել են ուժեղագույնները, այսինքն ովքեր Հայաստանում լուրջ զբաղվել են, զբաղվում են, ընտրվել է լավագույնները, որպեսզի նաեւ հանդիսատեսին հաճելի լինի նայել ու զգալ, թե ինչա ներկայացնում Իրանից բաթլը, սքեյթ բաթլը։ Բացի պարզապես մրցում լինելուց, նաև շատ հետաքրքիր է պարզապես նայել, հա, որովհետև շոու է դա իրականում։ Սա նաև ոնց որ շոու է, ինչ որ աշխարհական հնարեկներ են շատերի համար, որպես հետաքրքիր է մարդուն, որպեսի տեսնեն սքեյթբորդինգը, ինչա նաև Իրանից ներկայացնում, զուտ քշել է չէ՞, հարմարեցում կամ դիք տեղերից իջնել է չի։ Կան շատ տարբեր հնարքներ ու նաև նոր հնարքներ ոնց որ թե առաջանում են, հա, ինչ որ ժամանակ։ Ակամաս կամաս տես նոր հնարքներ են ստեղծում շողները ու դեռ անթաց զարգանում է սքեյթբորդինգը, սահմաններ չունի։ Կարելի անթաց դրանում ակայանում իր կրեատիվությունը, այսինքն անսահման է, ինչ մտքիդ գա, եթե ֆիզիկապես կարողանաս հնարավոր ասկետովանը։ Ինչու՞ հստակ կանոններ, որ դու մենակ պետք է էս անես ու վերջ, եթե դու կարաս ինչ որ մի նոր բան առաջարկես, խնդրենք։ Մրցանակային ֆոնդ կա ինչ որ։ Այո, կա մրցանակային ֆոնդ։ Ինչ է ստանալու հաղթողները։ Հաղթողին առաջի տեղին կտրվի սքեյթբորդինգի այս կոմպլեկտ, երկրորդ տեղին միայն այդ փայտը, որը որ շատ կարևոր է, որովհետև ամենաշուտ կոտրվող մասը հենց փայտն է։ Երրորդ տեղին հենց սքեյթի ակներ։ Մի խոսքով կարող է թարմացնել իրենց սքեյթերը, սքեյթերները, իսկ առաջի օրիզոնականը կստանա հենց սքեյթբորդ։ Էմիլ, ես գիտեմ, որ դուք նաև սովորեցնում եք երեխաներին սքեյթ քշել։ Ինչպես է, ովքեր են գալիս հիմնականում, ինչ տարիքային, ինչ սեր, ինչ ազգ։ Տարբեր։ Սկսած ֆրանսիացիներից մինչև ամերիկահայեր, հիմա շատ են ռուսները գալիս ու տարիքային սահմանապակում չկա, ասենց 3 տարեկանից սկսած մինչև 41 տարեկան մաքսիմում ունեցել եմ աշակերտներ, ինձանից մեծ, քիչ անսովոր ասեմ աշակերտ, բայց ինձանից մեծ։ Դե բայց ոչինչ, կարևոր սովորում են։ Հա, իհարկե։ Մի քանի պարապմունք անցկացնելուց հետո արդեն երևում է արդյունքը։ Թեկուզ ամենամինիմալ իրանք իրանք կարողանան սքեյթի վրա պահել, կառավարել սկեյթը։ Այհին երբեք ուշ չէ սկսելու համար, պետք է միայն որոշում։ Շուտ էլ չէ։ Ես գիտեմ, որ Արմանի տղան սկեյթ քշում է, բայց դու քշում ես։ Ես փորձում եմ, հա, քշելու, ուղղակի մի անգամ խանութ գնացի սկեյթով, հետո վերադարձի ճանապարհին ընկա տոպրակիս մեջ, ինչ կար կոտրվեց դրանից հետո դեռ չեմ քշել, բայց էլի կսկսեմ քշել։ Պինդ տոպրակներ օգտագործել։ Ուղղակի մի գուցե խանութ պետք չի գնալ սկեյթով, հետո ցաներ տոպրակներով վերադառնալ, պետք է գալ Երևան սկեյթ պարկ, որը բաց է 24 ժամ, որովհետև հասարակական պարկ է, անվճար է եւ այնտեղ քշել սկեյթ, հեծանիվ, ինքնագլդոր կամ ինչ ուզեք։ Իսկ ամսի 16-ին, ժամը 13-ին, ինչպես նշեցինք, տեղի կունենա առաջին սկեյթ մրցումը, այնտեղ լինելու են DJ-ներ, երաժշտություն, ուրախ տրամադրություն եւ կարող եք գալ ու բայելել այն շոուն, որը կլինի նաեւ մրցման ընթացքում։ Մի խոսքով կհանդիպենք այդ օրը սկեյթ պարկում, բայց քանի որ խոսում ենք սպորտից, երբեք ուշ չէ սպորտով զբաղվելու համար ու կապ չունի որ մարզաձևն եք ընտրում, հիմա քիչ անց պատմելու ենք եւս մեկ մարզաձևի մասին, բայց ասենք ձեր շնորհակալություն եւ հաջողություն ձեր առաջին մրցմանը եւ թող այն լինի շարունակական, մենք էլ կլուսաբանենք ամեն անգամ։ Գորնել հաղթանակ, բարձր։ Գորնել հաղթանակ։ Շնորհակալ ենք, որ եկաք մեր տաղավար, մեր գործընկեր Մարիաննան շարունակում է բացահայտել տարբեր սպորտաձևեր, հուսանք որ սքեյթբորդինգն էլ կբացահայտի մի օր, բայց այսօր բասկետբոլի մասին է պատմելու։